Արցախցի բաբոները հարսների ու երեխաների հետ տան ճամփան են բռնել, արցունքն աչքերին եկել են, այդպես էլ գնում են։ Միակ սփոփանքը ավտոկայանում համառորեն չքնող փոքրիկի Ստեփանակերտի բնակարանը կա ապրելու տեղի խնդիր չունեն։ Ես չէ, բայց ծնողներս հա։ Իրանց տունը որտեղ է։ Իրանց Մարտունու շրջան Սարգսաշեն գյուղն է։ Դիմացը ձմեռ է, փշրված պատուհաներով տանն ինչպես են գիշերելու շատերը չգիտեն, բայց գնում են։ Հանկարծ եթե գործի կանչեն չկարողանա ներկայանալ, ուրիշի աշխատանքի կընդունեն, բացատրում է Ասկերանի Այգեստան գյուղի համայնքապետարանի Մաքրուհին։ Անը մեջ լող ծրվել է, չի վետվել, ինչ գիտեմ, ինչ ման, որ չեն տեսել տղաներ, տղուս ասացավ շատ ավնասել, բայց մի եմնուն էլի պտիք են մերտում։ Ավերված տները պետությունը կոգնի վերանորոգել, Արցախում գործող օպերատիվ շտաբը հայտարարել է, ջարդված ապակիները փոխելու, տանիքի թիթեղի ու այլ շինայնութի հարցերով բնակչությունը կարող է դիմել քաղաքաշինության նախարարությանը։ Տաք հագուստ անկողնային պարագաներ տրամադրելու գործը դրված է աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության վրա։ Պարենի սննդի հարցերով Ստեփանակերտի քաղաքապետարանն ու շրջանների վարչակազմերն են զբաղվելու։ Տեղում կհասկանան ինչի կարիք ունեն։ Հերակա ճշտել են տղայի տունը, վնասվել է, ասում է տիկին Ռազմիկը։ Դե տեղավորվել լիմիկեր։ Շատերը հարազատ բարեկամ են կորցրել, այնպես որ կենցաղային խնդիրներն աչքներին չի էլ գալիս։ Կհասնեն, կտեսնեն ինչ վիճակում են իրենց շեները։ Երևանից շարժվեն, Շուշիկը ժամերն է հաշվելու Ստեփանակերտ մտնեն։ Չգիտեմ ճիշտ ասած, դեղյակ չեմ, գնում եմ։ Շուշի ունեմ տուն, դե դի հասկանալիա, բայց Ստեփանակերտ նորմալ է։ Գրում ենք տուն։ Հա, դե հա, հա։ Արցախ վերադառնալու համար վաղ առավոտյան Կիլիկի ավտոկայանում այնքան մարդ էր հավաքվել, նախատեսված 15 հատ 50 տեղանոց ավտոբուսը պարզվեց քիչ է։ Մենք Եղեգնաձոր էինք մնում, այս Իրիկունը 4:30-ից եկանք ստեղ, որ ստեղից եթան մեքենաները գնացին, հենց էլ չհասցրեին։ Սպասողներին նորից հերթագրեցին, Երևանի քաղաքապետարանը ստիպված եղավ լրացուցիչ տրանսպորտի հարց լուծել։ Պլանավորված ավտոբուսների քանակից բավականին մեծ քանակությամբ մարդիկ են եկել, բայց այնուամենայնիվ կարգավորել ենք, հեսա մի երկու ժամվա ընթացքում էլի մի 15-ից 20 ավտոբուս կգան եւ բոլորին կտեղափոխենք արդեն։ Մարդկանց տուն դարձին, զուգահեռ Արցախի տարածքային կառավարման նախարությունն էլ սկսել է հաշվառել հրթիռակոծության հետևանքով ավերված տների սեփականատերերին ու թշնամու վերահսկողության տակ մնացած շրջանների բնակչությանը, որ հիմա ապահովեն ժամանակավոր կացարանով, հետո տուն կառուցեն 1.5-2 տարվա շինարարական ծրագրով։ Տեղում ու հեռախոսով 1000 մարդ արդեն գրանցվել է։ Թիվն առաջիկայում կփոխվի, կանխատեսում է նախարար Միրզոյանը։ Կարծում եմ, մենք խոսք ունենք ավելի քան 37000 բնակչի մասին, ներառյալ Քաշաթաղի եւ Շահումյանի շրջանները։ Իհարկե, կարծում եմ ոչ բոլորն են պատրաստակամություն հայտնելու այս շրջանում Արցախում բնակվելու, բայց մենք մեր աշխատանքները կազմակերպելու ենք հիմքում ունենալով հենց այդ թիվը։ Փորձելու են գյուղերում ապրածներին գյուղում, իսկ քաղաքաբնակներին, օրինակ Հադրութիներին, Ստեփանակերտում տեղավորել։ Հյուրանոցների հետ միասին Արցախում մտադիր են օգտագործել նաև դատարկ մնացող բնակֆոնդը։ Նախարությունը հայտարարել է տներ վարձակալելու մասին։ Երկու սենյականոցի համար Ստեփանակերտում 50000 դրամ է առաջարկում, շրջաններում 5 սենյականոցը 70000։ Դա կատարվում է նրա համար, որպեսզի այդ բնակարանները վարձվեն եւ անհատույց ժամանակավոր տրամադրվեն կարիք ունեցող ընտանիքներին։ Եվ եթե կան ընտանիքներ, որոնք ինքնուրույն պատրաստ են բնակարաններ տներ վարձակալել, կառավարությունը պատրաստ է փոխհատուցել վարձավճարը։ Առայժմ ընդամենը 10 մարդ է իր բնակարանն առաջարկել ծրագրի համար, հուսով են կշատանան, եթե ընդհանուր վերադարձը 50-60% լինի, ազատ տներ հաստատ մնալու են։ Հերմինե Բաղդասարյան, Արթուր Խաչատրյան, Էդգար Դավթյան և Էդմոնդ Հակոբյան, լուրեր։